95 ձերբակալվել է տղամարդ իր կնոջնու ծնողների նահաբեկելու համար։ Ըստ ներքին գործերի նախարարության հանցագործությունը պատժվում է ազատազրկմամբ առավելագույնը 3 տարի ժամկետով։ Քննությամբ պարզվել է, որ մեղադրյալը համակարգված կերպով բռնություն է գործադրել իր կնոջ նկատմամբ վերջին 3 ամիսների ընթացքում։ Ընտանիքի անդամների հետ վիճաբանություններից մեկի ժամանակ նա սպառնացել է մահով և վնասել տան կահույքը։ Ընտանեկան բռնության և 2 կամ ավելի անձանց նկատմամբ սպառնալիքների փաստերը հետաքննվում են Վրաստանի քրեական օրենսգրքի 126-րդ հոդվածի 2-րդ մասի գեյ ենթակետով և Վրաստանի քրեական օրենսգրքի 111-րդ հոդվածի 2-րդ մասի դ ենթակետով։ Կորոնավիրուսը Վրաստանում նոր թափ է առնում։ Համավարակաբանական իրավիճակը բավականին տագնապալի է։ Միջգերատեսչական խորհուրդը որոշում է կայացրել սահմանել որոշակի սահմանափակումներ, որոնք ուժի մեջ կմտնեն վաղվանից, մասնավորապես կարգելվեն անցկացնել հարսանիքներ, հոգեհացեր, ծնուններ և այլ ցիսական միջոցառումներ, կխստացվի շնչադիմակրելու կարգը։ Մինչև նոյեմբեր հետաձգվել է թատրոնների, կինոթատրոնների և մանկական ժամանցի կենտրոնների բացումը։ Դպրոցներում կչեղարկվեն տոնական միջոցառումները, ինչպես նաև վաղվանից կսկսվեն դպրոցների լայնամասշտաբ ստուգումները։ Ինչ վերաբերում է աշակերտների դպրոց հաճախելուն, պարտադիր պետք է դպրոց հաճախեն առաջինից մինչև 4-րդ դասարանի աշակերտները, իսկ 5-ից 12-րդ դասարանի աշակերտների համար կթույլատրվի շաբաթը մի քանի օր անցկացնել դասերը առցանց ռեժիմում։ Կրթական հաստատություններում պետք է պահպանվեն սանիտարահիգենիկ սահմանված բոլոր կանոնները։ Նշենք, որ սեպտեմբերի 9-ին այսօր Վրաստանում հաստատվել է կորոնավիրուսի 44 նոր դեպք։ Այսօր մեծ խանչալի գյուղի բնակիչները հավաքվել են գյուղի մուտքի մոտ և փակել այն, պահանջելով լուծում տալ գյուղում առկա մի շարք խնդիրներին։ Խնդիրներից կարևորագույնը հողի, խմելու ջրի և ճանապարհների բարեկարգման խնդիրներն են։ Ինչ վերաբերում է հողի խնդրին, Նինոց Մինդայի Սակրեբուլոյի նախագահ Սմբատ Գյուրեղյանը բնակիչների հետ հանդիպման ընթացքում բացատրեց, որ այդ խնդիրը պետք է լուծեն իրենք բնակիչները, իսկ մնացած խնդիրների լուծման համար պատասխան կտրվի 6 օրվա ընթացքում։